Երազիմ երկիր հայրենի Հոգսերդ շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Երազիմ երկիր հայրենի Հոգսերդ շատ հույսդ մեծ Քարքարոտ երկիր Ես մի բուրն եմ քո Ես մի ծիլ եմ քո արտի Ես մի զարկն եմ քո ասի հայրենի երկիր Ես մի բուրն եմ քո Ես մի ծիլ եմ քո արտի Ես մի զարկն եմ քո ասի հայրենի երկիր Նորանկախ պետություն, սոցիալական, հոգեբանական խնդիրներ ու պայքար հանուն հայրենիքի, ինքնության ու պետականության, կամ հանձնվել ու թշնամու ձեռքի տակ ապրել, կամ պայքարել, ապավինելով բացառապես մեր ուժերին։ Հայկական բանակը կազմավորվեց հենց այս պայմաններում, դառնալով անվտանգության, պաշտպանության, տարածքային ամբողջականության ու սահմանների անձեռմխելիության երաշխավորը։ Հայկական զինված ուժերը կազմավորվեց 1992-ից 1994 թվականներին, այն ժամանակ, երբ անկախ հանրապետությունն ու Արցախի հանրապետությունը կռվում էին Ադրբեջանի դեմ։ 1992-ի հունվարի 28-ին ստեղծվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, որի ենթակայության տակ մտան երկրում եղած ուժային կառույցներից որոշ ստորաբաժանումներ, մասնավորապես ներքին գործերի նախարարության բարեկապահակային գունդը, հատուկ նշանակության օպերատիվ գունդը, քաղաքացիական պաշտպանության գունդը եւ Հայաստանի Հանրապետության զինվորական կոմիսարիատը։ Նախկին ԽՍՀՄ-ի տարբեր երկրներից հազարավոր հայ սպաներ եկան ազգային բանակի շարքերը լրացնելու։ Եթե չլիներ ժամանակին կատարված հավաքագրման ճշտման աշխատանքները, կադրերի պատրաստությունը եւ կամավորական ջոկատների կազմակերպումը, ապա չէր ստացվի կյանքի կոչել այդ համազգային նշանակության ռազմավարական նախագիծը։ Բանակի կազմավորումն անցել է մի քանի փուլերով։ Առաջին փուլը տևել է 1988 թվականի փետրվարից 1992 թվականի մայիս։ Այս ժամանակաշրջանում Արցախի շարժման ակտիվացման եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների ծայրաստիճան սրման պայմանում Հայաստանի եւ Արցախի համար ռազմական անվտանգության ապահովումը դարձավ ավելի քան հրատապ։ Երկրորդ փուլը տևել է 1992-ի հունիսից 1994-ի մայիս։ Երրորդ փուլը 1994-ի հունիսից այսօր։ 1990 թվականի սեպտեմբերին կազմավորվեց Երևանի հատուկ գունդը, իսկ Արարատում, Գորիսում, Վարդենիսում, Իջևանում, Մեղրիում ձևավորվեց 5 վաշտ։ 1991 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ ստեղծվեց նախարարների խորհրդին առընթեր պաշտպանության պետական կոմիտե։ 1992 թվականի ապրիլի 22-ին տեղի ունեցավ զինվորական երթման առաջին հանդիսավոր արարողությունը։ Սեպտեմբերի 20-ին ստեղծվեց հատուկ գունդը, որը հատուկ ստորաբաժանումների հետ դարձավ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի առաջնեկը եւ ապագա կանոնավոր բանակի կորիզը։ Այն ուներ 26 վաշտ, որոնք կռվեցին Հայաստանի եւ Արցախի գրեթե բոլոր ռազմաճակատներում։ Հաջորդիվ կանոնավոր ջոկատներից կանոնավոր բանակ ստանալու փուլներ։ Դեռևս 1990 թվականին Հայաստանի տարբեր հատվածներում ձևավորվել էին մի քանի կամավորական ջոկատներ, որոնք մարտական հերթապահություն էին կազմակերպում սահմանամերձ գյուղերում։ Նրանք հիմնականում տեղացիներ էին, որոնք հերթապահություն էին անում իրենց բնակավայրերի մատույցներում, սակայն այլ ջոկատներ էլ կային, որոնք կազմավորվել էին Երևանում, Գյումրիում, այլ քաղաքներում։ Հայկական աշխարհազորայիններն առաջին անգամ թշնամու հետ բախվեցին
1990 թվականի հունվարին Երաստղավանում եւ Կիրանցում։ Սահմանամերձ բնակավայրերի պաշտպանության անհրաժեշտությամբ սկսվեց ինքնապաշտպանական ու կամավորական ջոկատների կազմավորումը։ Որսորդական հրացանների կողքին հայտնվում էին մարտական զենքեր։ Հայաստանի խոշոր գործարանների մեխանիկական արտադրամասերում կիսագաղտնի ընթանում էր ինքնաշեն զենքերի արտադրությունը, սակայն կամավորականները, որոնք փայլուն կատարել էին իրենց առջև դրված խնդիրը, որոշ ժամանակ անց արդեն սահուն պետք է իրենց տեղը զիջեին կանոնավոր զորամիավորումներին։ Հայկական զինված ուժերը կազմավորման պահից մինչև այսօր շարունակում է գործակցությունը միջազգային տարբեր կառույցների հետ եւ քայլեր են ձեռնարկվում այդ կապերն ավելի ընդլայնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը 1992 թվականի մայիսի 15-ին ստորագրելով Հավաքական անվտանգության մասին պայմանագիրը դարձել է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ։ Հյուսիսատլանտյան դաշինքի հետ հայկական զինված ուժերի գործակցությունը նույնպես տարեցտարի ընդլայնվում է։ Բանակաշինության հիմնական խնդիրներից մեկը կադրերի պատրաստությունն է։ Այդ նպատակով ստեղծվել են ռազմաավիացիոն թռիչքատեխնիկական ուսումնարանը, որը հետագայում վերաճեց ռազմաավիացիոն ինստիտուտի, Պաշտպանության նախարարության բարձրագույն զինվորական բազմաբնույթ հրամանատարական ուսումնարանը, այսօր արդեն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ, Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետը։ Շարունակվել է նաև սպայական կադրերի պատրաստումը եւ վերապատրաստումն արտասահմանյան երկրների ռազմաուսումնական հաստատություններում։ Արցախի առաջին ապրիլի քառօրյա ու 44-օրյա հայոց բանակը ձևավորվել, կոփվել է անցնելով դժվար ճանապարհ, կռվելով տեխնիկապես ավելի հագեցած բանակների դեմ, հայ զինվորը չի հանձնվել, կռվել է մինչև վերջ ու հաղթել է։ Ես ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երդվում եմ անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը եւ հանուն նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին, անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, ու թե դրժեմ խոստումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Երդվում եմ։ Գառնի Մութաֆյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։